Առավոտ օրաթերթը գրում է. Երեկ երեկոյան Հյուսիսային պողոտայում մեզ անհայտ անձի հետ շրջում էր Հայ ազգային կոնգրես կուսակցության առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Առավոտ էմի հարցին, արդյոք քաղաքական զբոսանքի է դուրս եկել, Լևոն Տեր-Պետրոսյանը ժպտալով պատասխանեց. «Այո»։ Այնուհետև Հայնյուզ.am-ի թղթակիցը հետաքրքրվեց. «Կարոտե՞լ եք Երևանը, պարբերաբար եք շրջելու մայրաքաղաքի փողոցներում»։ Լևոն Տեր-Պետրոսյանը պատասխանեց. «Դուք մոռանում եք, որ ես ապրում եմ Երևանում»։ Նա ասաց, որ պարբերաբար շարունակելու է զբոսանքները։ Պանորամա էմի թղթակցի ճշտող հարցին էլ, թե Տեր-Պետրոսյանը երևանյան գարունն է կարոտել, առաջին նախագահը պատասխանեց, որ վայելում է գարունը։ Ի դեպ, այդ հանդիպումից մեկ-երկու րոպե անց նույն Հյուսիսային պողոտայում տեսանք ՀՀ ԱԺ նախկին պատգամավոր, գործարար Խաչատուր Սուքիասյանին։ Նա ասաց, որ գալիս է Կասկադից և տարվել էր հիշողություններով։